Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ժողովուրդը չհասկացավ հետևյալը։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանի հետ պատերազմյան աղետաբեր քաղաքականության արխիվ երկու հարց է ընդհատ իմ ուղևում պտտվում։ Այդ երկու հարցի մեջ կընչեցնեմ, ես դրանց պատասխան կտամ։ Միշտ ինձ հուզել է, նաև իմ ընկերներից շատերին, երկու հարց։ Առաջինը, արդյոք Նիկոլ Փաշինյանի քաղաքականության առանցքը եղել է հակառուսականությունը, թե ռուսների քաղաքականությունն է բերել այդ հակառուսականությանը, և երկրորդ հարցը, եթե հակառուսականությունը չլներ, մենք հույս ունենք ավելի պակաս աղետաբեր փաստաթուղթ ստանալու, ցանկացած դեպքում պարտությունից հետո աղետալի է լինելու փաստաթուղթը։ Ես երկու հարցի պատասխաններն էլ ունեմ։ Առաջին, ես գիտեմ, որ հիմա հալածվելու եմ, հայոևելու եմ, բայց ասեմ, իմ խորին համոզմամբ, իհարկե Ռուսաստանի տարածաշրջանային քաղաքականություն փոխվել էր, բայց միևնույնն է, Նիկոլ Փաշինյանը իր ակնհայտ դեմարշներով առիթ տվեց նման ոչ բարեկամական քայլերի Ռուսաստանի կողմից։ Այսինքն, այստեղ Նիկոլ Փաշինյանի պատասխանատվությունը շատ մեծ է։ Եվ երկրորդը, այո, եթե հայ-ռուսական հարաբերություններում չլներ ճգնաժամ, մենք ավելի պակաս ռիսկային փաստաթուղթ ստանալու հնարավորություն ունենք։ Հիմա Հայաստանը կանգնած է երեք ընտրության առաջ՝ վատ հարագույն և զարուրելի փաստաթուղթ ստանալու։ Վատ հարագույն, զարուրելի։ Մենք կանգնած ենք այդ երրորդի առաջ՝ զարուրելի փաստաթուղթ ստանալու ռիսկի առաջ, որովհետև այդ փաստաթղթով ըստ էության ֆունկցիոնալ առումով Հայաստանի Հանրապետությունը ֆորմալ առումով պահպանվելու է, ֆունկցիոնալ առումով կորցնելու է իր նշանակությունը, որովհետև այն բոլոր մարդիկ, ես ուզում եմ այդ արևմտամետները վերջերս այդ թեմաներով չեն խոսում, հիմա պատասխան տան, ինչպես պատահեց, որ ձեր կանխատեսումը, ձեր բանը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տապալվեց, զոհաբերեցիք Արցախը, դրա դեմաց չեղարկվեց միջանցքի օրակարգը։ Չէ, հիշում, չեմ ես ինչ հեքիաթներ էին, մի հատ Մելքոնյան Գագո աննով պատգամավոր, անդադ ասում էր, վահո Զանգեզուրը չենք տա Արցախը պահենք։ Հիմա ես հարց եմ տալի, Արցախը դուք զոհաբերել եք, իսկ զոհաբերել եք դուք ու մտածված, որպեսի տարածաշրջանում ռուսական ազդեցությունը վերացնեք, իրանց անունով ուղեք, անկախ նրանից, որ մի քանի հիմարներ հեսա կգրեն ռուսական շպիոն և այլն և այլն։ Եվ երկրորդ հանգամանքն եմ ուզում շեշտեմ, այդ ոնց միջանցքի տրամաբանությունը չվերացավ։ Ընդհանրապես օրեր առաջ Արևմտյան ուղեղային կենտրոններից մեկը նշել էր, որ այս տարի Սյունիքի միջանցքի նկատմամբ մեծանալու է ադրբեջանական վերահսկողությունը, այսինքն նույնիսկ Արևմուտքում արդեն որևէ մեկը պատրաստ չի քննարկել մի տարբերակ, որտեղ այդ միջանցքի հարցը բացառվում է, հետ էլ հավաստիացնում են մեր արևմտամետները։ Ուրեմն ակնհայտորեն վիճակը հասնելու է այս հանգրվանին, կամ Նիկոլ Փաշինյանը ամբողջովին ընդունել է ադրբեջանական պահանջները, կամ Նիկոլ Փաշինյանը հարակվեի ձախողման միջոցով պատասխանատու է կարգելու հայ ժողովրդին կանաչ լույս վառելով պատերազմի համար։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը հիմա զբաղված է մի բանով, վտանգավոր թեզերով ապա լեգիտիմացնում է հայկական պետականությունը և լեգիտիմացնում է Ալիևի ագրեսիվ օրակարգը։ նման արտահրոս վիճակ Հայաստանի պատմության մեջ չի եղել։ Մենք հիմա, դրա համար ես անդադար այս ֆրազը ասում եմ, որպեսզի արմատավորվի, Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության ղեկավար չի, ինքը Ալիևի դեսպանն է կամ Ալիևի օգնականն է Հայաստանի գծով, ԿՊ-ն Հայաստանի կառավարող կուսակցություն չի, ԵՆԻ Ադրբեջանի հայկական ֆիլիալ է։ Եվ այսպես կարող եմ շարքը շարունակել, ու հիմա կամ արժանապատիվ հայերը ինքնակազմակերպվում են,
Ca mă încăștum, mă iar tira canuțan. Ii mici ariu zezez asem. Mec Argeli Angela, gărgănu mec. Mec mecin, hazarin ar tastut că s-a învechiveri scale. Mec mecin. Ies numai jovovurt, vor în tara pe zdaser, ci ca o mir patru, ți-mi ce-am tesc. Pas mi-a mes tarberuțeam. E te parom bagrețean, ești ce asta, e mai ies casă. Mi-a mes tarberuțeam. E te arăcin hara pe tuțeam. Plata acnerivra, vor mâna cele tastele cu azar din garul caracusi kilometri. Rusa asta în șauner. Aveleați în stare asta în uneța în inazar utaur caracusi kilometri. Ima taras ca în bonusner, meng, iusisit, era un ciunec spaselu, e vcilinelu. Ai singur, e te nu nismez, pergen. Et justiciei se sanca. Da, și ataveli poker cu subiecte în armă, ce ați văzut, ai asta în alinelu. Să mi-a neșana ca. Ai singur, hazari în arc sanc, s-a mect vacaner, e bonus, e mai ce încă în alu. Ai singur, nu ne alu, Alexandra Pol, Ergu, Arat, Arat, Zapes, Mes, Verat, nu din arabul. Asta e ce ne-ți dai la armă, mai? Alexandra, mi-a neșana. Mi-a neșana. Ima, Irakan ndimutyun shat ճիշտ տեղի բերեցի, ես ուզում եմ մի հատ դա նորից ասեք, Ալեքսանդրապոլես բանո ինչ են ինչ Ալեքսանդրապոլ 2-ը նա ինչ ուրի մա 12000 քառակուսի կիլոմետր, որը ստայության հնարու էր Սևանի ավազան, Էշմիածին, Երևան մի քանի գավառներով, բայց ես սա չեմ ուզում ասել։ Սանից հետո ընդդիմության տեստը պիտի լինի հետեւյալը՝ իրական ու կեղծ ընդդիմություն։ Այսինքն իրական ու կեղծ ո՞րն է։ Ես մի հատ նոր տեստ եմ առաջարկում։ Բոլոր այն ընդդիմադիրները, որը սպասում են, ովքեր սպասում են, որ Երևանի մատույցներում նոր Ալեքսանդրապոլի երկու կնքվի, այդ նոր պլատակների վրա գան իշխանության, ես իրենց համարում եմ Նիկոլ Փաշինյանի պես պատասխանատու։ Չէ, ես կարծում եմ այդ ընդդիմության մասին, որ ասում եք սա լինի, հետո գա, այտենց ընդդիմություն չկա, այդ ընդդիմության մի մասը իր փողերի մասին է մտածում, ոնց պահի։ Դե, դե վсё։ Հիմա մնացածը պետք է մենք դի կանխենք, առայժմ հնարավորություն կա 29800 քառակուսի կիլոմետր Հայաստանը փրկելու, բայց դրա համար առանց վախենալու ասում եմ, պետք է Հայաստանի իշխանություն, որը Ռուսաստանի հետ հարաբերություններից այս տոքսիկ մթնոլորտը վերացնի, այսինքն հայ-ռուսական նորմալ դիալոգ լինի, որը ձգտի Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորել եւ այս շղթայի մեջ փրկի այս ժողովուրդը շատ ես բանա 1921 թվին ՀԽՍ-ի քարտեզը ռուս-թուրքական պայմանավորվածություններով ուրվագծվել։ Կարող ենք հիմա մեր անպատասխանատու քաղաքականությամբ ամեն ինչ հանգեցնել ռուս-թուրքական նոր համաձայնությունների, որոնք կործանարար կլինեն Հայաստանի համար։ Հիմա նաև շատ բան, ինչպիսի զարգացումներ կունենան տարածաշրջանում, կախված է փետրվարի 12-ի Էրդողան-Պուտին հանդիպումից, որովհետև որպես կանոն այդ հանդիպումներում նույնիսկ եթե պաշտոնապես չի հայտարարվում, որ այդ թեման կա, Հարավային Կովկասի հարցերը առանցքային են դառնում, որ պաշտոնապես չի հայտարարում, դրանից մի քիչ ավելի շատ վախենանք, հիմա բացատրեմ ինչի, որովհետև եթե իրանք սկզբունքային ավելի մեծ հարցերում համաձայնություն են դա գալի, մեր հարցը դառնում է մնացորդային, իսկ մնացորդայինի դեպքում որպես կանոն հատուցում ենք մենք, մանավանդ որ մեր իշխանությունը դրա լիուլի առիթները տրվել է։ Հա, մեկ էլ մի բան ասեմ, մի ինֆորմացիա եմ ուզում բացահայտեմ, շնացրա մասին մի անգամ էլ եմ խոսել, բայց հիմա երկրորդ անգամ խոսեմ։ Այդ որ Նիկոլ Փաշինյանի կողքի որոշ մարդիկ, որոնք իբր շատ արևմտամետջ են ու իբր ողջախոհ են, ասում են Նիկոլ Փաշինյանը, տեսեք, ամեն դեպքում ռացիոնալ է, հապկից դուրս գալու հարց չի դնում, ես ուզում եմ այս մարդկանց ծառ գլխին մի հատ ծառը ծնծուղ պահեմ։ Հիմա չեմ բացահայտի երկիրը, արևմտյան երկրներից մեկի դեսպանը իմ հետ հանդիպման ժամանակ աշխատանքային հրապարակելու իրավունք չունեմ մարամասնել, ասեց, որ Ֆրանսիան ու Միացյալ Նահանգներն են հորդորել Փաշինյանին հապկից դուրս չգալ, որովհետև չեն կարող երաշխիքներ տալ,
ավտանգության երաշխիքներ տալ Ռուսաստանի հնարավոր հակազդեցության պարագայում։ Ուրեմն այս ինֆորմացիան տալիս եմ, որպեսզի հասկանաք, որ Նիկոլ Փաշինյանը արևմուտքի հետ քննարկել է նաև հապկից դուրս գալու տարբերակը, ու այս դեպքում արևմուտքի դեսպանները ավելի ռացիոնալ են եղել կամ արևմտյան գործիչները, քան այս մեր ազգակործան պատուհանը, որը պատրաստ է իմիջիայլոց երկրորդ հարցը կա, որ խորհուրդ են տվել Չանի, բայց ինքը արեց Ռոմի ստատուտի վավերացումը։ Ինքը Լևոն Տեր-Պետրոսյանին իր հետ հանդիպել է 2018 թվականին, ասել է ինչ պիտի անեմ Արցախի հարցում, ասել է բանը հանձնի։ Երեք չառաջորդը պարզաբանումը ցրեց, սա նշանակում է, որ ինչ-որ մեկը սուտ է խոսում։ Լևոն Զուրաբյանը պարզաբանումը ցրեց, ասաց, որ խոսքը գնացել է ազատագրված 5 տարածքների մասին, բայց հիմա այսակ մանիպուլացնում են, իբրև թե Լևոն Տեր-Պետրոսյանը Արցախն էլ դուր, չգիտեմ, ստույգ ասեմ, ասել է, որ ժողովրդականությունը, քանի որ շատ բարձր է, կարող ես գնալ այդ, կարող ես համարձակություն ստանձնել եւ գնալ այդ հարցերին։ Իսկ հիմա ինքը մանիպուլացնում է Լավրովի պլանի սկզբունքներով, մի խոսք խնդրի կարգավորմանը, բայց մենք բոլորս բավականին իրազեկ մարդիկ ենք եւ տեղյակ ենք, որ կառավարական համառանոցը գաղտնալսվում է։ Այստեղ վեճ չի լինի Նիկոլ Փաշինյանին, Լևոն Տեր-Պետրոսյանի թիմն էլ մի քանի անգամ պահանջել եւ առաջարկել, թող այդ զրույցի ձայնագրությունը, եթե իրանք ճիշտ են ասում, հրապարակ են տեսնել։ Շատ լավ, դուք մասամբ խոսեցիք, պարոն Սուրենյանց, ես ուզում էի դետալային ներկայացնել այդ հանրային ռադիոյի տված հարցազրույցում ինչի մասին է խոսել, հռչակագրի մասին է խոսել, սահմանադրությունը, լաթի, չգիտեմ, դրա հետ կապված ինչ-որ բան ունեք ավելի։ Ես ընդհանրապես մի բան կասեմ, իհարկե դուք առանձնացրեցիք Պաստորեն Մովսես Խորենացու ողբից հետո մեր ժողովրդի մենթալիտետի մոտ ոչինչ չի փոխվել։ Այդ մարդը զգուշում էր, չէ, ողբի մեջ, Խորենացին, 5-րդ դարում։ Վայ են երկրի ղեկավարին, վայ են երկրին, որի ղեկավարը միջազգային հարաբերությունները չափում է ցուլի և կարմիր զգեստի տրամաբանությամբ։ Այդ կարմի, իմիջիայլոց իր հիշատակած ցլերից մեկը ժամանակին Խելոկով էր, մեկն էլ չափալախ կերած կովեր, այսինքն ցուրտ նկատուներ Ադրբեջանին ու Թուրքիային ակնհայտ ուրեն, չէ՞։ Երկրորդը, հլսրա հիմար տրամաբանությունը տեսեք, սա երևի մնացել է հեքիաթների տակ, որովհետև սա հիմար տրամաբանությամբ, ուրեմն ցուրտից կարելի է վախենալ, արջից չվախենալ, հա՞, երևի ինքը հեքիաթների տակ է մնացել, իրանք թվում է արջը հեքիաթների պես միշտ բարի է, անմեղ բարի կենդանի է։ Գնա Ուկրաինա, մի հատ պատատի արի։ Հիմա եկեք մի հատ բան ֆիքսենք։ Ժողովուրդ ջան, հիշում եք, որ Նիկոլ Փաշինյանը ձեզ խոստանում էր ռուսական ազդեցությունից ձեզ փրկել, ուղիղ չի ասել իհարկե, բայց ուղիղին հավասար ասել, եւ ձեզ երանելի արևմտյան աշխարհի մաս դարձնել։ Հիմա ասեմ, հանրային ռադիոյի էտ էի ուզում ավելացնել, իր ամբողջ հարցազրույցի կարմիր թելը էս էր, Նիկոլ Փաշինյանը ձեզ ռուսական ազդեցությունից տանում է դեպի ադրբեջանա-թուրքական հպատակության։ Այսինքն կոտորվելու, այսինքն Հայաստան չլինելու, ինչի կապված, ինքը ոչ միայն պարտքի, այսինքն որպեսի մեր պարտքերավոր չասեցի, հստակ ասեցի, այո, որպեսի մեր ժողովուրդը շատ բանչանի, օտարի լույսը մեկը մարտի կընտեն, չի ասում, ի՞նչ տարբերություն թուրքական լծի տակ կնես թե ռուսական, ուղղակի ասեմ տարբերությունը որն է, հայ ժողովուրդը իր հազարամյա պատմությունների ընթացքում բազմաթիվ կայսրությունների մեջ ա եղել։ Միակ կայսրությունը, որ համաձայնվել հայ ժողովրդի որոշակի սուբյեկտություն, դա Ռուսաստանն է։ Իսկ միակ կայսրությունը, որը մեզ զանգվածաբար ոչնչացրել ու ցեղասպանությունն է ենթարկել, դա թուրքական կայսրությունն է։ Այս հատուկ մտավոր հետամնացների պատմության լատենտ կուրս ներկայացրեցի հատուկ հետամնացների համար, որ ասեմ, ի՞նչ տարբերություն ռուսական ազդեցության տակ է թուրքական, երկուսն էլ նույնն է։
Դե եթե ինչ տարբերություն ցուլը կարա կով դառնա, կարմիր շորնել կանաչ դառնա, եթե տարբերություն չկա։